Դե պիկինո ճիշտ ճամփեն սենց է, չէ՞ ոչ թե։ Ջոր, ո՞նց է ճիշտ գնացի այդպես։ Ո՞նց է մարտաշապ դտացի։ Սենց ավել ճիշտ, հա՞։ Ո՞նց է մարտա։ Լույս, լույս հա։ Այդ ջան, բացեք մի ճիշտ արա։ Ջոր ջան, բարի օր։ Լավ է։ Բացի գանտենան։ Բայց ու՞նց ճիշտ է։ Scusate. Լավա հիմա լավ չի, ինչի։ Ուրա։ Ստեղա։ Որտեղա։ Որտեղա։ Thank you.
պարզ է, այդ դուք մոտիկ այդ Let's go shift it.